Պորինի երանգների եւ գործողությունների մասին։ Վստահաբար խոսելու են ստերի մասին։ Սրբազան, եթե ավարտեցիք պատասխանը։ Ուրեմն, այնտեղի հատվածը, որ դուք ասում եք, որ Պրոշյանից չեն կարողանում գալ Բաղրամյան, կար ենք պատկերացնում, որ դեք ինչն եք դա։ Լավ, լավ։ Ես ձեզ ասեմ, կարող են գալ եւ կարան գան եւ այդպիսի բան չկա։ Խնդրում եմ, միոպե ասեմ, դեպի Պրոշյանից դեպի Բաղրամյան կարող են գալ։ Կեսը մնացել են այն կողմը, դեպի կան ո՞ն ասել են գնացել։ Այսինքն, այդ հատվածը, միոպե բան ասա։ Եթե այդ հատվածը ասում եք ինչի է բանը, ազատ մուտք ցույց են տալիս։ Ինչ մուտք։ Որտեղ ցույց են տալիս։ Ես ուզեցա Պրոշյանից անցնեմ դեպի Բաղրամյան, դեպի գոյո ամբողջը փակած է, նույնիսկ Արտուրին չթողեցին, ինչի՞։ Պարոն Պետրոսյան, չեք տիրապետում իրավիճակը։ Ես լավ տիրապետում եմ, դուք այդպեսի բաներ մի ասեք։ Ես էլ հարցը ուրեմն պետքա հստակ տալ։ Դուք ասում եք չեն կարողանում Պրոշյանից գալ Բաղրամյան, բայց Պրոշյանի ո՞ր հատված, եթե Պրոշյանի հատվածից է կարողանում են գալ։ Եթե կանաչ վարոդի դիմացից։ Այդ հատվածը, այո, փակված է, մուտքի հատվածը, որովհետև ոստիկանության մասին օրենքի 32-րդ հոդվածի 4-րդ մասով դուք հիմք եք հասցնում։ Չեք ուզում դե ուրեմն դուք։ Այսինքն մարդկանց ազատ տեղաշարժը յուրաքանչյուր կետով փակվում է, ինչ հիմքով։ Կա որևէ մի շինություն, որը համարվում է հատուկ պահպանող տարածք։ Ոչ։ Պրոշյանից դեպի Դեմիրճյան եկող հատ։ Խորովածանոցներ կան։ Մի րոպե։ Հատուկ պահպանող տարածքի հարցը չի։ Ես նորից ասացի, ուղղակի պարոն Սարգսյանը թույլ չտվեց, որ ավարտեմ, քանի որ ինքը ասաց չի ցանկանում, որ լսեմ։ 32-րդ հոդվածի 4-րդ մասով ազատ մուտքու ելքը պետք է ոստիկանությունը ապահովի այդտեղի տարածքները, այդտեղում նաև հենց այդ հատվածը։ Դա ազատ մուտքու ելքը հենց հիմա արգելված է։ Մարդկանց ազատ մուտքու ելքը այս պայմ փաստացի արգելել եք դու։ Այո, մենք ապահովել ենք։ Պատկամավոր Արտուր Սարգսյանը։ Միան Ժորժյան, հասկանանք էլի։ Հիմա փաստորեն այդտեղի հատվածից չի կարող ժողովուրդը քայլելով գալ այստեղ, ճիշտ եմ ձեզ հասկանում։ Քայլելու մասին չի խոսքը, նորից եմ կրկնում։ Ինչի մասին։ Շենքերի շինությունը, ազատ մուտք ու ելքը պետք է ոստիկանությունը ապահովի։ Մենք շենքերը դուրս գործ ունենք։ Բայց Պրոշյանից Բաղրամյան։ Մեզ մի րոպե։ Մեզ շենքերը հետաքրքիր չեն։ Այդ շենքերի մեզ ծվարած եւ ձեզ հրաման տված մարդիկ են հետաքրքիր։ Մենք շենքերի հատվածում ենք, հարցին պատասխանեցի։ Դուք գնացեք շենքերը, որքան ուզում եք, բայց գնացեք շենքի դեմը կանգնեք, փողոցը չեք փակի։ Շենքի մուտք ու ելքը այդպես ապահովեն։ Մի վարկյան բացեն, ժամանակտան ժողովրդը գա, այսինքն թողնում ենք այդ ժողովրդին ավելորդ համենտեղ լարվածություն, համեստեղ լարվածություն լինում։ Մենք այդ հատվածում ապահովում ենք տվյալ շենքի շինության ազատ մուտքը եզը կեցավայրի։ Մարդկանց կիսել է։ Արգարժան ոստիկան այդ հատվածից, այնտեղ չկա որևէ շենք շինություն, որի մուտքը այսպես խոչընդոտված է, այնտեղ կան խորովածանոցներ, որքան կարողացաք արդար մասաժ, չգիտեմ, մարա եւ այլն, կարծում եմ մասաժ մարայի մուտքը կարելի է եւ ապահովեք։ Կա, այդպեսի շենք կա։ Մասաժ մարա։ Չէ, այն որը մենք ասում ենք, որ ապահովում ենք մուտք ու ելք։ Թող դիմացը փակեն։ Մեզ շենքերը։ Մեն ընդ որում որ քաղաքացիները բերման են։ Մարտիկ գան, պարոն Պետրոսյան։ Բերման են դա։ Հայ, հայ ազգ։ Պետրոսյան։ Հնարավոր չի որևէ միջանց բացեն, միջանց մարտիկ գան։ Չէ։ Չէ, պարզ է։ Փախուստի ճանապարհն են փակում։ Այո, իհարկե։ Ամբողջ ժողովուրդ ջան։